սրվանից թույլատրվում է սրճարանների գործունեությունը, դուք բացվում եք։ Առայժմ դեռ ոչ, մենք կբացենք վաղվանից ամենայն հավանականությամբ, որովհետև պետք է ախտահանենք մեր ունեցած գույքը, լրացնենք մեր պաշարները, որոնք մթերքների մեծ մասը փչացել են փակման պատճառով, այսօր կպատրաստվենք, վաղը արդեն նորմալ կբացենք։ Պարետատումը հայտարարել է, բոլոր տնտեսվարողները պարտավոր են պահպանել սահմանված կանոնները, դուք ինչ միջոցներ եք այս պահին արդեն ձեռքբերել։ Պարետատան ասած բոլոր միջոցները կպահպանենք, քանի որ մեր հաճախորդների առողջությունը մեր համար շատ կարևոր է, ինչպես նաև մեր աշխատանքը։ Մասնավորապես սպասք ախտահանվում ախտահանիչ միջոցներով, նստաաթորները, եթե նկատում եք, չունեն շորի ինչ-որ մակեր, էստեր ամեն ինչը ախտահանվելու է, հաճախորդներին ջերմաչափելու ենք, հեռավորությունը պահել ենք 1.5 մետր, եթե մի քանի ամիս հետո գա կտեսնեք, էստեղ երկու անգամ շատ սեղաններ է, թողել ենք շատ քիչ քանակություն սեղանների, որպեսզի սոցիալական հեռավորությունը կարողանանք պահել ու կանխենք վարակի հետագա տարածումը։ Մենք ունենք 10-ից ավելի աշխատողներ, որոնք որ պարապուրթի են մատնված, ինչպես նաև որոշակի պարտավորվածություններ ունենք, որը որ չեն կարողանում կատարել։ Կարծում եմ այս ժամանակավոր բացելս, թեկուզ ինչ-որ մասապ, ինչ-որ տեղ կօգնի, որպեսզի մարդիկ կարողանան աշխատեն, վաստակեն իրենց ապրուստի միջոցով։ Հիմա բոլոր աշխատողներին եթե կանչել, թե բնականաբար նույնիսկ ավելի շատ աշխատողներ են կանչել, քան մեզ հարկավոր է։ Շատ լավ, իսկ ինչպես եք իրենց վճարել պարապորտի ժամանակ։ Պարապորտի ժամանակ մեր տնտեսած միջոցներից ենք վճարել, ներգրավել ենք այլ միջոցներ, այդ թվում նաև արկային միջոցներ ու նաև պետությունն առանձնակել 8-րդ ծրագրով գրեթե բոլոր աշխատողները ստացել են օժանդակություն։ Ու բոլոր աշխատողները ստացել են, ասենք։ Ես աշխատում եմ որպես մատուցող սոճարանում, շատ ուրախ եմ, որ բացվել է սոճարանը ու մենք կրկին աշխատում ենք։ Քանի օր է, որ տանն էիք, չէիք աշխատում։ Մոտավորապես 2 ամիս։ Իսկ ո՞նց է հիմա տրամադրությունը, առաջին աշխատանքային օրն է արտակարգություն հայտարարելուց հետո։ Շատ լավ։ Որտեղ եք ապրում դուք։ Ավանում։ Իսկ ինչպես եք գալիս աշխատանքի, հանրային տրանսպորտը չի աշխատում այս օրը։ Ակցիով։ Ինչքան եք օրինակ վճարել։ 1000 դրամ մոտավորապես։ Այսինքն օրական 2000 դրամ տաքսում պետք է վճարեք գնալ գալու համար։ Իսկ դուք որտեղ եք ապրում։ 16 թաղամասում։ Ինչպես եք աշխատանքի գալիս, հանրային տրանսպորտը չի աշխատում այս օրը։ Ակցիով։ Ինչքան եք օրինակ վճարում տաքսի համար։ 1000։ Այսինքն օրական 2000 վճարելու եք տաքսում, ի՞նչ եք կարծում, բավականացնի աշխատավարձը։ Իմ կարծիքով այո։ Ես ունեմ 2 հատ աշխատող, մեկը Մասիվից է գալի, մեկը Կվարտալից, բայց ես եմ բերում իմ մեքենայով, երկուսն էլ, որովհետև հանրային տրանսպորտը չի աշխատում դրա պատճառով։ 121 նոր դեպք է հաստատվել վիրուսի, դուք մտավախություն չունեք, որ կվարակվեք, վերսկսել եք աշխատանքը։ Դե մտավախություններ կան, այնպես չի, որ չկան, պրոստե եթե օրենքը մեզի թողում է, որ աշխատենք, աշխատում ենք, մենք է պահում ենք սաղ այդ թույլատրված նորմերը, մասկաները, ձեռնոցները, շուշուտ ախտահանվում է մեր տարածքը։ Վերջին 1.5 ամսում ինչպես եք հաղթահարել ֆինանսական դժվարությունները։ Պահած փողով, պարտքով, ոսկով։ Հիմա տրամադրությունը ո՞նց է, որ վերադարձել եք աշխատանքը։ Իդեալական։